Արի երեկո երկրի հարցն է երկրի մեդիայի եթերում Երևանում ամուսարի հանքի շահագործման դեմ արդեն բնապահպանական ցույցեր են տեղի ունենում նախորդին բավական մեծ ցույց տեղի ունեցավ որը սկսվեց ազգային ժողովի այգուց 2 օր անցել Երևանում դարձյալ տեղի ունենա բողոքի ակցիա որին կմիանան ավտոերթով Երևան ժամանելիք ջերմուկցիները ընդհանուր արմամբ բնապահպանները մինչև սեպտեմբերի 20-ն են ժամանակ տվել կառավարությանը վերանայելու կայացված քաղաքական որոշումը որից հետո սպառնում են անցնել անհնազանդության խաղաղ ակցիաների վարչապետն էլ պնդում է, որ այս պահին չկա որևէ խոչընդոտ թանկի շահագործումը սկսելու համար, եւ ըստ ամենայնի 2020 թվականի ավարտին կամ 21-ի սկզբին հանքը կսկսի շահագործվել։ Մինչ այդ շինարական աշխատանքներ պետք է լինեն։ Եթե մենք խոսում ենք ամուսարի հանքից, պետք է նկատի ունենանք, որ բնապահպանության վերջին մի քանի նախարարները ուղղակիորեն կամ անուղղակիորեն առնչվել են այս գործընթացին, այսօր երկրի հարցում հյուրընկալել եմ նրանցից մեկին 2016-18 թվականներին բնապահպանության նախարար Արծիվ Մինասյանին։ Բարի երեկո, պարոն Մինասյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Մենք դեռ կխոսենք ամուսարից, բայց ժամեր առաջ ավարտվեց Ռոբերտ Քոչյանի դատաքննության առաջին նիստը եւ սա օրվա կարևորագույն թեման է, կուզեմ նախ ձեր կարծիքը հայտնեք ընդհանուր առմամբ եւ դուք եւ կուսակցությունը, որը ներկայացնում եք դաշնակցությունը, ունի որևէ դիրքորոշում այս պրոցեսի հետ կապված։ Բուն գործընթացի հետ կապված մենք դեռևս 18 թվականին հայտարարությամբ հանդես ենք եկել իբրև կուսակցություն, արձանագրելով, որ մեղադրանք այնքան ծանր եւ այնքան զգուշ պետք է մոտենալ, որպեսզի չստեղծվի տպավորություն քաղաքական հետապնդման։ Եվ կոչ են կարել իշխանությունների, որ մանրակրկիտ էս ամենը վերլուծվի եւ ցանկացած մեղադրանք, որը հնչեցվում է, պետք է համապատասխանի իրավունքի գերակայության եւ արդարադատության հիմնարար սկզբունքներին։ Նախընթաց ամբողջ ժամանակահատվածում հետեւելով գործընթացներին պետք է արձանագրենք, որ հստակ ուղղորդումներ կան, թե իրավապահ մարմինների նկատմամբ եւ կողմից, եւ թե նաեւ հասարակության առանձին հատվածներ ու խմբեր ակնհայտորեն փորձեն անում ճնշման տակ պահել դատական համակարգը։ Երկու կողմից էլ նկատի ունենք, որ ասում եք հասարակության տարբեր խմբեր։ Տարբեր խմբեր, այս դեպքում ես նկատի ունեմ, երբ իրավասում մարմինների նկատմամբ է ճնշումը, հատկապես դատապարտելու համատեքստում, հա, եւ հետաբար այդ տեսակետից քաղաքական գնահատականը իհարկե նաեւ կսպասենք ավարտվի այս գործը, բայց ակնհայտ է, որ ուղղորդումներ կան եւ ցավոք այս գործը դեռ շատ երկար չի ավարտվի, պարոն Մինասյան, համաձայն եմ, բայց անընդհատ բողոքարկվում է, բայց տեսեք, այն իսամնադրական դատարանի որոշումից հետո է տեղի ունենում եւս հաստատում այն հանգամանքը, որ մարդկանց են խմբի համար եւ իշխանության առանցքային դերակատարների համար ոչ թե նպատակը արդարադատությունն է, այլ նպատակը դատապարտելն է։ Եվ ստացվում է այնպես, որ եթե 2008 թվականի իշխանության կրողը դատապարտում էր այն ժամանակ կամ դրանից հետո եկած իշխանությունը դատապարտում էր այն ժամանակվա ընդդիմությանը, հիմա այն ընդդիմությունը, որ եկել է իշխանության, դատապարտում է այն ժամանակվա իշխանությանը։ Այսինքն իրականության մեջ մենք պետք է գնահատենք, որ սա չի կարող այնուամենայնիվ համապատասխանել արդարադատության մոտեցումներին, եթե չհանվի այս գործի միջից մաղձը, վենդետան, ամեն գնով պատժելու մոլուցքը։ Այլ կերպ ասած, պնդում եք, որ վրեժխնդրություն է իրականացվում։ Ես կարծում եմ, եւ սա իմ անձնական տեսակետն է, այո, վրեժխնդրությունը շատ ակնհայտ է երևում, նույնիսկ համանդրական դատարանի որոշումը փորձում են մեկնաբանել այնպես, որ սա բացառապես միայն երկրորդ նախագահի վերաբերյալ որոշում է։ Միջդեռ համանդրական դատարանը իր որոշմամբ շատ հստակ է ամրագրել, որ համանդրական մակարդակով կան հատուկ պաշտպանված անձինք, որոնք իրենց գործունեության բնույթով կարող են ձեռնարկել որոշակի գործողություններ, եւ այդ գործողությունները չեն կարող հիմք հանդիսանալ կամ անգործունը չի կարող հիմք հանդիսանալ այդ անձանց մեղադրանք ներկայացնելու կամ պատասխանատվության ենթարկելու համար։ Եվ հստակ է ամրագրել, որ այդպիսի անձինք են օրինակա նախագաները, այդպիսի անձինք են պատգամավորները, այդպիսի անձինք է մարդու իրավունքների պաշտպանը, որոնք եթե իրենց պաշտնավարման ժամանակահատվածում իրենց կարգավիճակից բխող գործողություններ են ձեռնարկել, ապա դրա համար ենթակա չեն պատասխանատվության։ Ամբողջ հարցը հետևյալն է, իսկ ինչպես պետք է գնահատել արդյոք իրենց կարգավիճակին համապատասխան գործողություններ ձեռնարկել, թե ոչ։ Դատախազությունը հենց այդ թեզն է առաջ տանում, որ իր կարգավիճակից չի բխել այն գործողությունը, որը նա արել է։ Հիմա առնվազն դատախազությունը պետք է բարի լինի եւ ողջ այն
հանրույթը, որը որ մեղադրում է երկրորդ նախագահին հենց այն բանում, որ իբր նա իր կարգավիճակից բխող չի գործողությունները ձեռնարկել, պետք է բարելինի ներկայացնի։ Համենայն դեպս հրապարակվող մեղադրանքը երկու առանցքային հարցին է առնչվում, հա՞, մոռանանք են կողքից Սիլվա Համբարձումյան եւ այլ նման երևույթները, բայց կոնկրետ մարտի 1-ի մասով ինչու են մեղադրում։ Մեղադրում են առաջինը, ասում են դու իրավունք չունեիր արտակարգ դրություն հայտարարեիր, երկրորդ իրավունք չունեիր հանձնարարական տալ բանակին։ Այդ դեպքում հարց է առաջանում, եթե երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը չլիներ նախագահ, իր կարող էր արձակել այդպիսի հրամանագիր կամ հանձնարարական տար բանակի տեղաշարժի կամ չգիտեմ ինչ որ գործողությունների համար, ակնհայտ է, որ առաջին հարցի պատասխանը հետևյալն է. ոչ, եթե նախագահ չլիներ, չէր կարող այդպիսի բան տալ։ Երկրորդ, եթե նա այնպիսի հանձնարարական է տվել, որը դուրս է նախագահի լիազորություններից, որը պետք է վերլուծվեր, այ հենց հիմա պետք է վերլուծվեր դա, եւ գնահատական տրվել է դա ամեն, որովհետեւ սահմանադրական դատարանը հենց սա է ասել։ Ասել է ճիշտ է, որ օրենքում չկա ամրագրված այն պետական մարմինը, կլինի քննչական մարմին, դատախազություն, դատարան, որ պարտավոր է օրենքի մակարդակով ձևակերպված այս հարցին պատասխան տալ, բայց ընդհանուր դատավարական սկզբունքներին համապատասխան, եթե անձին մեղադրանք ես ներկայացնում, պարտավոր ես բոլոր այդ հանգամանքները նկատի առնել։ Ավելին, սահմանադրական դատարանը նաև ասել է, որ 35 հոդվածին քրեական դատավարության, որը նախատեսում է հիմքերը, որ դեպքում չի կարող հարուցվել կամ հարուցվածը որ դեպքում է ենթակա կարճման, այս սահմանադրական այս նորմը ուղիղ նշված չի հիմքում, բայց դատարանն ասել է ճիշտ է, որ նշված չի, բայց կա կասեսման հիմքեր, որը նախատեսում է հայեցողական լիազորությունը, ճիշտ է, քննիչի, դատախազի կամ դատարանի համար, առնվազն կասեցման տեսակետից նշված է հիմքը։ Եվ եթե կա միջնորդություն, գոնը պետք է կասեցվեր, պարզվեր այս հանգամանքը, նոր շարժվել առաջ։ Շատ լավ, հիմա ամփոփելով մեր զրույցի այս հատվածը, պարոն Մենասյան, քանի որ վերջին շաբաթներին ամենաշատը թերևս քննարկել ենք հենց այս դատավարական պրոցեսը, ձեր կուսակցական դիրքորոշումը կարող եք ասել, քաղաքական հետապնդում կա թե ոչ։ Սա բնականաբար մենք սպասենք դատական վճռին, նոր գնահատական կտակ, իմ մասնագիտական անձնական մոտեցումը հետևյալն է։ Նախ, եթե մենք նայում ենք դատավարական գործընթացին, այստեղ խախտվում է նաև անմեղության կանխավարկած ամբողջությամբ։ Տեսեք ինչ է արվում։ Ցավոք սրտի 10 զոհերը, որոնք որ իսկապես մեր պետության, մեր հասարակության, մեր ժողովրդի կորուստն է, այսօր զոհերի հարազատները հրավիրվել են դատարան։ Ինչի համար։ Միթե քննարկվում է հարց, Ռոբերտ Քոչարյանն է մարտահրավերը, թե ոչ։ Այսինքն ուղղակիորեն առնչություն չունեցող և հոգեբանական, էմոցիոնալ այս ֆոնը, որ ստեղծվում է, ակնհայտորեն մեզ մղում է մտածելու, որ սա ուղղորդվում է։ Դե նրանք դուժողի իրավահաջորդներն են կամ նրանց ներկայացուցիչները, դուժող կողմ կա, չէ՞, այս ամբողջ պրոցեսը։ Բայց չի քննարկում, չէ՞, սպանությունների պատճառված վնասների մեղավորության հարցը։ Ոչ, քննարկում է համանդրական կարգի կապալման հարցը։ Քննարկվում է Ռոբերտ Քոչարյանի խապանման միջոցը փոխելու և համանդրական դատարանի որոշումը ուղղակիորեն գործադրելու մասին։ Ինչ կապ ունես դեպքում դուժողը կամ դուժողի իրավահաջորդը։ Ես նորից եմ ասում, ցավ է սա մեր բոլորից, բայց կան արդարադատության հստակ կանոններ, որոնք առնվազն պետք է պահել, որպեսզի վաղը մյուս օրը հստակ լինի, որ ես շարժվել եմ արդարադատության սկզբունքին։ Հիմա սեպտեմբերի 17-ին դատավոր Դանիբեկյանը կհրապարակի վճիրը խափամամիջոցի հետ կապված, եթե որոշվի Քոչարյանին պահել կալանքի տակ, եթե նա ազատ չարձակվի, դուք կհամարեք, որ սա քաղաքական հետապնդում է։ Դժվար է ասել, մի հատ պետք է որոշումը այ անպայման, բայց մի բան հստակ ես կարող եմ իմ կողմից ասել, որ այս պահի դրությամբ չկա որևէ հիմք իրավական տեսակետից, որ դատարանը այլ որոշում կայացնի։ Նա միանշանակ, եթե առաջնորդվում է սահմանադրությամբ, սահմանադրական դատարանի մասին սահմանադրական օրենքով, որի դեպքում պարտադիր է կատարման ենթակա սահմանադրական դատարանի որոշումը, պետք է առնվազն ես ուղղությամբ քայլ անի։ Շատ լավ։ Ընդ որում քայլը չի, ամեն դեպքում չի ենթադրում, որ ամբողջության բավարարի հայցը, բան, դիմումը, հա, բողոքը, ասենք, պաշտպանական կողմը դիմումը, ասում են, նաև դադարեցրա քրեական հետապնդումը, բայց գոնը առնվազն կասեցնելու և այս հարցը
քննարկման հարց առանձին դարձնելու իրավասում մարմիններում պետք է կայացնի, իսկ եթե կասեցվի վարույթը, ակնհայտ է, որ նաև խափանման միջոցին անդրադարձ պետք է կատարվի։ Այնպես ինչպես իդեպ համանրդական դատարանը դարձել մասնակի օրեն էր բավարարել, եւ յուրաքանչյուր կողմը իր օկտին է մեկնաբանում հասկանալ, բայց իրականում այն կարելի ասել 50-50 որոշում է։ Համաձայն։ Հիմա անցանք մեր բուն թեմային ամուսարին, նախ պիտի հիշենք ձեր պաշտոնավարման շրջանը, Փարմենասյան։ 2016-ի սեպտեմբերին նշանակվել եք բնապահպանության նախարար, 2018-ի ապրիլին ազատվել եք։ Որոշումը, որքան հիշում եմ, կայացվել էր մինչ այդ, եւ փորձականությունները անցել են եւ շմագը արվել էր։ Հիմա խնդրում եմ ասեք, դուք ինչ կարող էիք անել կանխելու, կրկնակի փորձականություն անելու, ռիսկերը գնահատելու, որ չեք արել։ Դուք ունեցել եք նման գործիքներ, որոնցից չեք օգտվել։ Շատ շնորհակալ եմ այդ հարցի համար, որովհետեւ իսկապես հասարակության մեջ մեկ-մեկ էլ նաեւ մանիպուլյացիաների միջոցով փորձարվում մեղադրանքներ ներկայացնել ինձ եւ իմ քաղաքական թիմին։ Դուք ճիշտ նշեցիք, ես նշանակվել եմ բնապահպանության նախարար 2016 թվականի սեպտեմբերի 27-ին, միշտեր թե վերջին բարելավված շմագը դրական եզրակացություններ ստացվել նույն թվականի ապրիլին, ինչպես նաև հաշվետվությունները, որոնք ներկայացվել են հունիս-հուլիս ամիսներին, այսինքն ակնհայտորեն ամբողջ գործընթացը ավարտված էր։ Ավելին, 2014 թվականին Հայաստանի կառավարությունը արդեն իսկ տվել էր թույլտվությունը, որում ուզում եմ հիշեցնել, որ մենք 2014 թվականին ընդդիմություն էինք իշխանության կոալիցիայի մեջ շահագործման։ Տեսեք, խոսքը հետևյալի մասին է. գործող օրենսդրության շրջանակներում եւ նաեւ շատ բնապահպաններ, շատ մասնագետներ իսկապես իմ նշանակումից հետո առարկում էին այս հարցի վերաբերյալ։ Ես խնդրել եմ բոլորին եւ դրա վերաբերյալ կան նաեւ համապատասխան տեսանյութերը, հարցազրույցները, բոլորը, որ խնդրում եմ ոչ թե էմոցիոնալ հարցության մեջ, այլ օրենքը նախատեսում է, որ դեպքերում կարող է դրական եզրակացությունը վերացվել շրջակա միջավայրի վրա ազդեցության փորձակնության։ Եվ այդ հիմքերը համատեղ աշխատենք, ստեղծենք, եթե այդպիսի հիմքեր կան։ Եթե էմոցիոնալ հարթության մեջ, ապա ես չեմ կարող օրենք խախտելով հաստատեմ արդարադատություն։ Դա աննի ինչ այսօր ասում է վարչապետը, դա 1-ին 1 հենց վարչապետի այսօրվա ասացն է, որ էմոցիայի վրա։ Ես ասում եմ 2016 թվականի աշնանը պահպանել եմ իմ այս տեսակետը եւ դրանից հետո խնդրել եմ, հրավիրել եմ բացառությամբ 1-2 ծայրահեղ մոտեցումներ կրող անձանց, մնացած անձինք իսկապես ընդունել են հրավերքը, իմ մոտ բազմիցս քննարկումներ է տեղի ունեցել։ Ավելին, հասարակական խորհրդում այո, բացի դա առանձին հանդիպումներ նաև գիտնականների հետ, Հարություն Բրոնոզյանը, որ նաև ամենաակտիվ դիմախոսներից, այո, ամենաակտիվ դիմախոսներից էր եւ իր միջոցներով նախաձեռնել էր նաև միջազգային հեղինակություն ունեցող փորձագետների ներգրավում։ Մենք աշխատել ենք իրենց հետ, փորձել ենք ամբողջ տեղեկատվությամբ ապահովվել, որպեսզի իսկապես ստանանք լիարժեք պատկեր։ Դրան հաջորդեց հետևյալը. պարոն Բրոնոզյանը իր փորձագետների եզրակացությունը փոխանցեց մեզ, ես խնդրել եմ իրեն, որ մենք կազմակերպենք հանդիպում երկու փորձագետների, երկու կողմի փորձագետների մասնակցությամբ, ներգրավելով մեր տեղական փորձագետներին, ովքեր որ առարկում էին գիտական կազմակերպությունների, ի պատիվ Արմեն Սաղաթելյանի, Գիտությունների ազգային ակադեմիայի ինստիտուտի տնօրենի, որը նույնպես հիմնավոր գիտական ձևով ներկայացնում էր, որպեսզի այս քննարկման արդյունքում մենք գիտական եւ փորձագիտական մակարդակով ստանանք հիմնավորումներ անհրաժեշտ գործողությունների ձեռնարկման։ Մյուս կողմից, այսինքն Լիդիանի փորձագետներն են մասնակցել։ Այո, Լիդիան, որ ներգրավել էր նույնպես միջազգային կարգի փորձագետներ, չնայած Հայաստանի օրենսդրությունը չի պահանջում, բայց Լիդիանը ներգրավել էր, բայց մենք ասացինք շատ բարի, քանի որ դուք եք ներգրավել, շահագրգռ կողմը դուք եք, դուք ինքներդ եք մրցույթ արել այդ մարդկանց ընտրելու հարցում, կառավարությունը Հայաստանի կապ չի ունեցել այդ process-ների հետ։ Հիմա մեզ անհրաժեշտ է, որպեսզի մենք ունենանք տարբեր տեսակետներ բախում եւ այդ տեսակետների բախման միջոցով վերհանենք այն կետերը, որոնք որ ակնհայտորեն չեն համապատասխանում գործող օրենսդրության պահանջներին։ Ցավոք, այդ շրջանում պարոն Բրոնոզյանի տարբեր պատճառներով փորձագետները չեկան, եկավ միայն Լիդիանի փորձագետները, եւ նախարարությունում լուրջ քննարկում է տեղի ունեցել։ Նրանց հավաստիացումը հետեւյալն էր, որ ռիսկերը կառավարելի են։ Մենք չենք բավարարվել այս պնդումով։ Շարունակել ենք նաեւ պարոն Բրոնոզյանի հետ աշխատանք եւ իրենց փորձագետների, որպես երկրորդ հնարավորության դեպքում հրավիրենք քննարկումներ։ Դրանից հետո իհարկե ես դուրս եկա բնապահպանության նախարարի կարգավիճակից, բայց պայմանավորվածությունը մնացել է եւ իրենք եկել են։ Եկել են առանձին ներկայացրել իրենց տեսակետները, եւ որքան գիտեմ,
նախարարությունում պահպանված է նաև տեսագրությունը այդ տեսակետների ներկայացման։ Բայց զուգահեռաբար նկատի առնելով, որ ի վերջո հասարակության ճնշող մեծամասնության մոտ բնապահպանական շրջանակներում ես նկատի ունեմ եւ նաեւ քաղաքացիների մի մասի մոտ կար մտահոգություններ, իհարկե ոչ այս մասշտաբի, այս աշխարհի, բայց կային այդ մտահոգությունները։ Շատ են եւ անընդհատ քանի գնում թեժանում է։ Ես համաձայնություն ստանալով փորձեցի բանակցել Լիդիանի հետ, որտեղ Հայաստանի բյուջեն չուներ այդ միջոցները, որպեսզի Լիդիանը հատկացնի այդ միջոցները, եթե իրենք վստահ են իրենց փորձագետների վրա, հատկացնի այդ միջոցները, սառեցնի կառավարության հատուկ հաշվում, մենք հայտարարենք մրցույթ, ընտրենք աշխարհի 10 լավագույն փորձագետներից 2-ին, որոնք կտային ամբողջական հետազոտություն, եւ այդ հետազոտությունը հիմք կդառնար քննարկումներ ծավալելու եւ վերջնական որոշում կայացնելու։ Այսինքն Լիդիանը պիտի այդ փորձագետների փոխտար։ Փողը տալիս էր կառավարությունը, բայց Լիդիանը հատկացնում էր այդ գումարը, սառեցնում էր։ Վճարողը Լիդիանը չէր, վճարողը կառավարությունն էր, բայց ոչ պետական բյուջեի միջոցների հաշվին։ Այս գործողությունը իմ խորին համոզմամբ հնարավորություն էր տալու, որպես մենք լիարժեք ռիսկերի բացահայտում ունենանք։ Ցավոք, այս պայմանավորվածությունը 2018 թվականի Գառնան քաղաքական իրադարձությունների արդյունքում չիրացվեց, մնաց այդպես վիճակում։ Հետո տեղի ունեցավ հայտնի ճանապարհների շրջափակումը, հայտնի քրեական գործի հարուցումը, ես նաև կառավարությունում ներկա կառավարության ղեկավարին, փոխվարչապետերին ասել եմ, որ սա հնարավորություն է արդյունավետորեն բացահայտելու բոլոր հնարավոր ռիսկերը։ Իսկապես, եթե կա խախտում թույլտվության շրջանում, թեկուզ իմ ժամանակահատվածում, եթե որևէ պաշտոնատար անձ թաքցրել է որևէ տեղեկատվություն եւ տվել է թույլտվությունը կամ աչք է փակել, այո, միանշանակ ենթակայ պատասխանատվության, եւ սա հիմք է, որպեսզի ամբողջ գործընթացը չեղարկվի եւ Լիդիան International-ը չեն կարող այս դեպքում որևէ պահանջ ներկայացնել Հայաստանին։ Ավարտեմ այս հատված, որը շատ կարեւոր է։ Այնուհետև եւ փոխանցել եմ իմ մտահոգությունը, որ չի կարելի հարցի վճռահատումը երկար ժամանակահատված թողնել, որովհետև սա բերում է մի կողմից հասարակության մեջ ոչ հստակ մոտեցումների, անընդհատ ագրեսիայի առաջացման, անհանդուրժողականության առաջացման, մյուս կողմից Հայաստանի իսկապես ներդրումային վարկը վնասվում է։ Ցավոք, ամենավատ կանխատեսումները տեղ ունեցան։ Իշխանությունը այն ժամանակվա եւ ներկայումս ձևավորեց մի սպասելիք, որ հասարակության ճնշող մեծամասնությունը մտածում էր, որ կառավարությունը չեղարկելու է այս թույլտվությունը։ Ու եւ երբ եկավ նախաքննության քրեական գործի շրջանակներում փորձագետ ներգրաված Էլարդ կազմակերպության եզրակացությունը ու առաջին արձագանքը վարչապետի նայեր, որ տալիս է դրական եզրակացություն Էլարդը, մեր փորձագետները նայեցին, որ այդպես չի։ Մենք հայտարարությամբ հանդես եկանք, որ չի կարելի Էլարդի եզրակացությունը դնել հիմքում, որտեղ Էլարդի եզրակացությունը առնվազն երկու մասով լուրջ խնդիրներ է բացահայտել։ Եվ այդ լուրջ խնդիրները, այո, եթե լիներ ամբողջական հետախուզում եւ ամբողջական փորձակնություն, շատ ավելի խորությամբ կբացահայտեմ, բայց անգամ այս դեպքում, երբ Էլարդը տվել է փաստաթղթային աուդիտի հիման վրա եզրակացություններ, առնվազն երկու մասով կան շատ լուրջ ռիսկեր, որոնք քանի դեռ չեն փարատվել, չի կարող հանքի շահագործման հարց քննարկվել։ Ես կուզենայի հիշեցնել ձեր կուսակցության հայտարարությունը այս թեմայով, որ արել եք շաբաթներ առաջ, ըստ որի կարելի այս հարցը դնել հանրաքվեի։ Ես մի քիչ լավ չեմ պատկերացնում, խնդրեմ նախ մեխանիզմը ասեք, պարոն Մինասյան, եւ բացի այդ դարձել պիտի հիշեցնեմ Բաբկեն Թունյանի հայտնի գրառումը, որը մեծ գրքեր բորբոքեց անգրագետ Պողոսի մասին, ստացվում է շատ պայմանական, ասենք չվիրավորելով որևէ մեկի, հենց Թունյանի մատնանշած անգրագետ Պողոսները որևէ երկրաբանական, բնապահպանական եւ ներդրումային միջավայրի մասին պատկերացում չունենալով պետք է որոշեն հանկապետի շահագործվի թե ոչ։ Տեսեք, միանգամից այդ հարցին պատասխանեմ, որովհետեւ հետո էլի բաներ կա, որ մենք ասում ենք իբրև կուսակցություն։ Նախ ես չեմ կարծում, որ մեր հանրության բոլոր ներկայացուցիչները, օրինակ իրավագետներ են կամ սահմանադրակետները, երբ սահմանադրության հանրաքվեին են մասնակցում կամ որևէ հանրաքվեին։ Սահմանությունը այլ օրենք է։ Կապ չունի։ Մենք խոսում ենք տվյալ դեպքում հասարակության որոշումը բացահայտելու մասին, չէ՞։ Հանրաքվեն ի վերջո հանրության որոշումն է, ժողովրդի անմիջական ժողովրդավարության ամենամեծ գործիքն է, որ ասում է ժողովուրդը սա է ուզում, շատ լավ, ժողովուրդը ուզելու լավագույն ձևը, հա, դա հանրաքվեն է։ Այն որ այսօր
բնապահպաների եւ ակտիվ շրջանի ճնշող մեծամասնությունը ասում է ոչ շահագործմանը, այդ մարդիկ ժողովուրդ չեն, ժողովուրդ են, չէ՞։ Դա պոպուլիստական քայլ կլինի։ Չէ, տեսեք, տեսեք, պոպուլիստական քայլ չկա այստեղ։ Իրականում խոսքը չի գնում զուտ մասնագիտական որոշման մասին։ Եթե դա լիներ անցյալ տարի, մինչև ճանապարհների շրջափակումը կամ դրանից անմիջապես հետո, ես համաձայն կլինեի ձեր հետ, որ սա մասնագիտական որոշում է։ Բայց երբ թողնվել է այս ժամանակահատված եւ հասարակությունը դարձել է արդեն գերագրեսիվ այս հարցի նկատմամբ, նշանակում է հարցը քաղաքական եւ էմոցիոնալ դաշտ է տեղափոխվել։ Եվ հետեւաբար, քանի որ խոսքը գնում է ներկա եւ ապագա սերունդների մասին, ժողովուրդը ինքը պետք է այդ որոշումը կայացնի։ Որևէ իշխանություն չի կարող վերցնել այդ պատասխանատվությունը իր վրա, առավել եւս, երբ ինքը չի ասել, օրինակ, նախընտրական շրջանում համաձայն է թողելու է հանքը շահագործի, թե ոչ։ Չէ, ինքը մեկ այլ բան է ասել, պարոն Մնացյան, ես ուզում եմ այստեղ գալ նրան, որ ասում եք հանրային սպասում ձևավորեց, որ հանքը չպետք է շահագործվի։ Որքան հիշում եմ, վարչապետը ասում էր, լրացուցիչ ստուգում կանենք, եւ այդ ստուգումը մոտ 1 տարի տևեց, եւ Էլարդին պատվիրվեց այդ ստուգումը։ Ստուգման արդյունքներով, եթե անգամ նվազագույն կասկած լինի, որ հանքը կվնասի Ջերմուկի կամ Սևանի ջրերին, չէ՞, այսինքն դրանից ոչ ի ենթադրում, որ վարչապետը հանրային սպասում է գեներացրել, որ հանքը չի շահագործվի։ Թե, եթե դուք ուշադիր հետևեիք այն ժամանակվա արտահայտված մոտեցումներին, երբ ասում էր, եթե անգամ մի բաժակ ջուր աղտոտվի, ապա չի շահագործվի։ Այո, արդեն վարչապետի կարգավիճակում են ասում։ Նախ ասեմ, որ չկա այդպիսի հանք եւ հանք արդյունաբերություն, որ մի բաժակ անգամ չախտուտի։ Այսինքն ակնհայտ է, որ մարդկանց մոտ գիտակցության մեջ ձևավորվել էր այդ սպասումը։ Երկրորդը, երբ մենք խոսում ենք հանրաքվեի մասին, մենք դրան նախորդող որոշակի գործողություններ ենք նաև ակնկալում, որ պետք է ձեռնարկվի։ Էլարդն ինչ է ասել։ Էլարդն ասել է երկու մասով, երկրաբանական եւ ջրաբանական առումով պրոբլեմ եմ ես տեսնում։ Այդ պրոբլեմը յույսն է հետեւյալն է, որպեսզի ավելի հասկանալի բացատրենք մարդկանց։ Էլարդն ասել է, երբ դու սարի գլուխը բացում ես եւ այստեղից պետք է հանքանյութը հանես, տեղումներ են լինում։ Այդ տեղումները ըստ Լիդիանի կանխատեսումների մի մասը գոլորշիանալու է, մի մասը իրենք պոմպերով մղելու են։ Էլարդն ասել է, ձեր գոլորշիացման կանխատեսումը սխալ է, այդքան չի գոլորշիանում։ Երկրորդ, տեղումները եւ ջերմաստիճանը այնպիսին չեն, ինչպիսին դուք նկարագրում եք այդ միջավայրում։ Հա, այնտեղ շատ ավելի ցուրտ է լինելու եւ շատ ավելի շոկ է լինելու ամռանը եւ ձմռանը։ Հետեւաբար ձեր կանխատեսումները ճիշտ չեն։ Երկրորդը, քանի որ ճիշտ չեն, նշանակում է այստեղ քիմիական պրոցեսները, երբ որ գնում են, առաջանում է ծծմբի միացություններ տարբեր տիպի, որը սկսած ծծմբական թթվից ավարտված այլ ծծմբային միացությունների, որը շրջակա միջավայրի եւ մարդկանց կյանքին ու առողջությանը իսկապես վտանգ է սպառնում, այս միացությունները առաջացնում են թթվային շատ լուրջ պրոբլեմներ։ Երկրորդ պատճառը նա է, որ ինչու է շատ արագ անցնելու այս հեղուկը ստորգետնյա ավազան կամ մակերևութային ջրեր, որովհետև Լիդիան ասում էր, ծայրահեղ դեպքում ինքը 130 տարի հետո կհասնի որևէ ջրախփյուր։ Էլարն ասում է, չէ, դա այդպես չի, որովհետև ձեր կողմից երկրաբանությունը, որ ուսումնասիրել եք, դուք նկատի չեք առել, որ սա հրաբխային մի զանգված է, որտեղ որ ծակոտկիները չափազանց շատ են։ Եվ երբ որ դուք նաև զուգահեռաբար պայթեցումներ եք իրականացնելու, այս ծակոտկիները, ճեղքերը ավելի են շատանալու եւ հոսքը շատ ավելի արագ է գալիս։ Ոստի ոչ թե 130 տարի, որտեղ 130 տարում եթե ինքը հոսի, էական կնվազի եւ բնական ֆիլտրացման արդյունքում վերջում կարող է էական որևէ բանը չլինի շրջակա միջավայրին։ Բայց քանի որ ինքը արագ է հոսում եւ այս թույնը իր մեջ պարունակում է, նշանակում է վնասը կարող է անդառնալ լինի։ Հիմա այդ ամենը, եթե Էլարդը գրել է, պարոն Մինասյան, այդքան բանից հետո ակնհայտ է, որ այստեղ ոչ թե 0.1, ինչպես վարչապետն է ասում, այլ շատ ավելի մեծ ռիսկեր կան։ Վարչապետը ինչպես է կայացնում այս քաղաքական որոշումը։ Տեսեք, Էլարդը իհարկե շատ ցանկալի կլներ, որ այս բոլոր ռիսկերը, նորից եմ ասում, դաշտային հետազոտությունների հիման վրա պնդում կատարվեր։ Բայց քան որ Էլարդը փաստաթղթային աուդիտ է իրականացրել, այսինքն վերցել են տվյալները, որը որ Լիդիանը իր համար հիմք է ընդունել, չէ՞, ելակետային տվյալներ եւ այլ։ Եվ դրա հիման վրա եկել է տեսակետին, եւ հայտնի Skype խորհրդակցության ժամանակ, երբ Լիդիան ներկայացուցիչները չարարկեցին ըստ էության, սա նշանակում է, որ այս ռիսկը կա, բայց հետո հայտարություն տարածեցին, ասելով, որ Էլարդը որոշ բաներ կեղծում է։ Չէ, տեսեք, առնվազն գոնե պետք է փաստարկված ներկայացվի։ Քանի դեռ չկա, բայց կա շատ լուրջ ռիսկ, շատ լուրջ հնարավորություն, որ այդ ռիսկը
ի հայտ կարող է գալ, ուրեմն որևէ մեկը, ներառյալ Հայաստանի որևէ կառավարություն, որևէ վարչապետ չի կարող երաշխիք տալ, որ այդ ռիսկը չի կարող ի հայտ գալ։ Իմ խնդրանքն ու խորհուրդը որն է եղել, թե այն ժամանակ, թե հիմա, եթե կա ռիսկ նման հաստատված միջազգային փորձաքննությամբ, միանշանակ պետք է անհրաժեշտ է, որպեսզի այդ գործողությունները ձեռնարկվեն։ Ինձ, որ մեղադրում են ոչ վճռական լինելու մեջ, հենց սրա մասին է խոսքը։ Ես ասել եմ, այսպիսի ապացույցներ դնենք սեղանին, գնամ Հանրապետության նախագահին, կառավարությանը կռիվ տամ և արդյունք բերեմ, օրինակ բերեմ, ես Գլաձորի հանքավայրին վերսեցի պատասխանատվությունին վրա և շրջակա միջավայրի փորձակնության բացական եզրակացություն հաստատեցի, որ այն ժամանակ նույնպես կապակցվում էր, ներկայացվում էր տարբեր իշխանության ներկայացուցիչների հետ, բայց գնացի այդ համարձակ քայլին, որովհետև ես ունեի հիմքեր, ստեղծվել էր այդ հիմքերը, փորձակնության ժամանակ չեմ գնացել որևէ զիջման, եւ ի պատիվ նաեւ օրվա իշխանության ղեկավարների, իրենք ընդունեցին իմ պնդումը, իմ պահանջը։ Նույնն էլ այստեղ, եթե հիմքերը լինեին, իհարկե ես գնալու էի միջև վերջ։ Ուզեմ շատ կարճ ամփոփենք սրաշտուկ քաղաքական դիրքորոշումներով։ Տեսեք, ես որքան հաստրի ուսումնասիրել, միայն Հանրապետություն կուսակցությունն է Արամ Զավենի Սարգսյանի, որ ասում է հանքապետի շահագործվի։ Մի կողմ բնապահպանությունը, շատ ավելի կարևոր է տնտեսական շահը։ Մնացած բոլոր կուսակցությունները, չգիտես ինչու, պարտության է, որ երեսպաշտություն են անում, պարոն Մինասյան։ Բարգավաճ Հայաստանը ասում է ժողովուրդը ոնց ուզի, մենք կկանգնենք ոստիկանների և ժողովրդի արանքում, անհասկանալի է, դուք առաջարկում եք հանրաքվե անել։ Սա մի կողմից, ուզում եմ հասկանալ ի վերջո քաղաքական պատասխանատվություն մեր կուսակցությունները ստանձնում են կամ հստակ դիրքորոշում հայտնում են, այո եւ ոչ։ Եվ կապակցելով սրան, որտեղ ժամանակը շատ կարճ է, խնդրեմ դուք էլ կապեք, այսօր հենց Գեղարքունիքի Ծովինար գյուղում բնակիչները տապալեցին հերթական հանրային լսումը, այնտեղ Մարտենիսի տարածաշրջանում ուզում են հետախուզական աշխատանքներ անել Geopromining-ը։ Երբ մենք ասում ենք, որ մեր պետությունը այլևս չպետք է իր տնտեսությունը հիմնի հանքարդյունաբերության վրա, այդ ինչպես է ստացվում, որ մեր ներդրողները շարունակում են հետաքրքրվել, այսինքն տպավորություն այն է, որ չպետք է առասարակ հանրային լսում ուզեն այն անել, փող ծախսել, չէ՞ դրա վրա հանրային քննարկում։ Սկսեմ առաջինից շատ արագ։ Ես կարծում եմ, այդ գնահատականը չի վերաբերի մեր կուսակցությանը, որովհետև մենք շատ հստակ ենք ասել, երբ կան անկառավարելի ռիսկեր, շահագործում չի կարող լինել։ Առնվազն սա ասում ենք եւ ասում ենք, որ այս հետազոտությունները պետք է արվեն, քննարկումներ պետք է ծավալվեն եւ տարվի վերջնական որոշումը հանրաքվեի, որտեղ ժողովուրդը պետք է այդ բեռը, այդ պատասխանատվությունը ինքը իր ձևով որոշում կայացնի։ Ես չգիտեմ, նաեւ այլ կուսակցություններ էլ կան, որոնք որ պնդում են, որ պետք է շահագործվի, բայց դա ես որքան գիտեմ, հանրապետական կուսակցություններ է գտնում, որ պետք է շահագործվի։ Այսինքն հանրապետական ինքն է տվել լիցենզիան, իշ նախարարն է տվել, հասկանալի է։ Հա, հիմա տեսեք, անդրադառնալով գլոբալ խնդրին, որի օրինակը նույն Ծովինարի օրինակն է, տեսեք, մենք իսկապես կարիք ունենք ամբողջ տնտեսական մոդելը վերանայելու։ Այն, ինչ հայտարարել է վարչապետը, հայտարարել է կառավարությունը, նշանակում է օր առաջ պետք է վերանայվի այդ մոդելը և օրենսդրական փոփոխությունների միջոցով քայլեր իրականացվի արդյունաբերական հանքարդյունաբերությունից դեպի օրինակ բարձր տեխնոլոգիաների զարգացման տնտեսություն կառուցելուն։ Բայց մենք չենք տեսնում տարի ու կեսվա ընթացքում այս գործընթացը։ Ավելին ասեմ, երբ մեղադրում են հաճախ մեզ, թե ինչ է կարել դուք այդ ժամանակ, պատասխանատու հանքարդյունաբերության ծրագրի շրջանակներում, թե ներքի օրենսգրքում և թե կառավարության որոշումներով շուրջ 18 իրավական ակտեր ենք ընդունել, որոնք որ մեր հանքարդյունաբերությունը լրիվ նոր մակարդակի վրա պետք է բարձրացնեին, և մինչև 2023 թվականը բոլոր հանքարդյունաբերական ձեռնարկությունները, կրկնում եմ, բոլոր հանքարդյունաբերական ձեռնարկությունները, թե մետաղական, թե ոչ մետաղական, իսկ մետաղականները առավել եւս, փոչամբարներից սկսած մինչեւ այլ թափոններով ավարտված, պետք է ներկայացնեն հստակ կառավարման պլան, անվտանգության երաշխիքներ, ֆինանսականից սկսած ավարտված մասնագիտական եւ տեխնիկական։ Իդեպ, հիմա ինչու կառավարությունը եւ խորհրդարանի քաղաքական մեծամասնությունը չի գնում այն օրինագծի ընդունմանը հայտնի հանքերի իրական սեփականատերերի։ Դու գիտեք, թե լուսավորը ինչքան է դժգոհում սրանից։ Թվում է, թե իշխանությունը պիտի գնար այդ զիջմանը։ Տեսեք, նախ դա նույնպես պատասխանատու հանքարդյունաբերության կոնցեպտի մեջ է մտնում, որ սեփականատերերը պետք է բացահայտվեն։ Իրական սեփականատերերը։ Իրական սեփականատերերը պետք է բացահայտվեն։ Խոսքը գնում է նշանակալից մասնակցության մասին, այսինքն արդյոք այո, ազդեցություն ունեցող անձանց անուններն են, որ անհրաժեշտություն է բացահայտել, թե բոլորինը։ Բոլորին պետք է տեսնենք։ Տեսեք, նախ եթե բոլորի մասին ենք խոսում, միանշանակ է, որ մինչև այդտեղ հասնելը պետք է ընդհանրապես բոլոր առևտրային կազմակերպությունների բաժնետերերի ռեեստրը, այսինքն մարդկանց անունները, պետք է հասանելի լինեն։
Այդ ուղղությամբ դեռևս էկոնոմիկայի նախարար եղած ժամանակ նախագիծ եմ ես ներկայացել դեպք։ Միջև այսօր էլ քննարկվում է այդ հարցը, որ բոլորը կապ չունի, օրինակ, եթե խոշոր օրինակ է, սուպերմարկետ է, բաժնետիրական ընկերություն, բոլոր բաժնետերերին, բոլոր բաժնետերերը պետք է բացահայտեն իրենց բաժնամասը։ Այո, խոսքը չի գնում առևտրային գաղտնիքի մասին կամ անձի սեփականության բացահայտման մասին, որովհետև եթե մենք դեպո հաշիվների մասին խոսենք, դրա տարբերությունը հետևյալն է, շատ արագ ասեմ, որ հերոսը ամփոփենք ժամանակը սպառվեց։ Այո, եթե օրինակ ուզեմ Դավիթ Սարգսյանի կամ Արծվիկ Մինասյանի բոլոր սեփականությունների մասին տեղեկատվությունը, սա այո, անձնական գաղտնիք է։ Բայց եթե ես խոսում եմ X կազմակերպության բաժնետերերի մասին եւ նրանց մասնակցության մասին, սա չի կարող գաղտնի լինել շատ պարզ պատճառով, որովհետեւ առևտրային եւ շուկայական հարաբերություններում նաեւ ես պետք է իմանամ, թե ում առաջարկ ներկայացնեմ գնման կամ վաճառքի։ Սա սկզբունքային հարց է։ Իդեպ հավանաբար գիտեք նաեւ, որ կառավարության իստում այսօր քննարկվել է բանկային գաղտնիքի մասին օրենքը փոփոխելու հարցը, ըստ որի արդեն անգամ ուղղակի քննիչի որոշմամբ կապ չունի քրեական գործ կառուցված, թե ոչ հնարավոր կլինի բանկային գաղտնիքին հասանելի դառնալ, եւ փոխվարչապետ Մհեր Գրիգորյանն էր միայն, որ առարկեց պնդելով, որ սա շատ վտանգավոր նախագիծ է։ Ես կուզեի լսել ձեր կարծիքը այս մասին իբրև էկոնոմիկայի նախկին նախարարի, բայց ժամանակը ցավոք սպառվեց, ապագայում կհանդիպենք արդեն այս թեմայի շուրջ, բայց ամուսնարը շարունակում է մնալ ամենացավոտը, ամենախնդրահարուստը։ Ես ուզում եմ նաեւ ավարտելով ասել, որ մեր հասարակությունը, մեր ժողովուրդը, այն բնապահպանները, որոնք որ համոզված կերպով գտել են եւ աշխատել են մեր հետ, որպեսզի հիմքեր գտնեն, ես կոչ եմ անում իրենց, խնդրում եմ իրենց իսկապես սկզբունքային մոտենալ հարցերին։ Ես մշտապես հայտարարել եմ, որ լինելով էկոնոմիկայի նախարար բնապահպանությունից արդեն հետո, ասել եմ, որ չկա տնտեսական առաջընթաց, սոցիալական ներառականություն, եթե շրջակա միջավայրի ախտոտումը ակնառու է դառնում։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Հիշեցնեմ, երկրի արձում հյուրընկալել էի բնապահպանության նախկին նախարար Արծվիկ Մինասյանին։ Հաջողություն։